Բարև ձեզ, սիրելիներս, ձեր հետ Հայկ Աղաքարյանն է եւ Հայկ Freestyle Project-ը։ Եվ այսօր կսովորենք ֆուտբոլ ֆրիսթայլի շատ կարևոր եւ ֆունդամենտալ հնարքներից մեկը՝ ՀՏՎ հնարքը։ Սա դու անպայման պետք է սովորես, որպեսզի զարմացնես քո ընկերներին։ ՀՏՎ հնարքը համարվում է ֆուտբոլ ֆրիսթայլի 3 ամենակարևոր հնարքներից մեկը, որ դուք շատ լավ պետք է տիրապետեք։ Իսկ ATV, crossover եւ ՀՏՎ հնարքները իրար միացնելուց արդեն կստանաք գեղեցիկ ֆրիսթայլ կոմբո, կամ կկատարեք ավելի բարդ հնարքներ։ Սկսեցինք, բռնում ենք գնդակը եւ գցում գետնին ու կատարում պտույտը գնդակի շուրջ, որ ոտքով որ կնախընտրեք։ Այստեղ շատ կարևոր է, որ ոտքը հանեք օդ այն ժամանակ, երբ գնդակը դիպչում է գետնին։ Եթե մինչև դիպչելը հանեք, դա կոպիտ սխալ կլինի եւ հնարքը ուշ կսովորեք։ Երկրորդ քայլը։ Նշեմ, որ ՀՏՎ հնարքը ATV հնարքի պես չէ, որ գնդակի շուրջը ոտքը պտտելուց դիպչեք, նոր պտտեք։ Սրա դեպքում մյուս ոտքով ենք գնդակին հպում կատարում, որ բարձրանա վերև, և մյուս ոտքով պտույտ կատարում։ Երկրորդ վարժությունը հետևյալն է։ Կատարում ենք վարժությունը գետնին գցելով գնդակը, որպեսզի հասկանանք, թե մեզ ինչքան է պետք թրիչք կատարել, որ հնարքը կատարենք ճիշտ։ Երրորդ քայլ, որպեսզի մենք գնդակը չթողնենք ընկնի գետնին և կարողանանք լիովին կատարել հնարքը, մեզ անհրաժեշտ է փոքրինչ ցած կատարել։ Գնդակը դնում ենք ոտնաթաթին և սկսում ենք հնարքը փոքր ցատ կատարելով։ Հիշեք, պտտվող ոտքը պետք է բարձրանա այն ժամանակ, երբ գնդակը սկսում է վերև բարձրանալ։ Եվ չորրորդ քայլ։ Հիմա մենք միացնում ենք 3 քայլերը և կատարում ենք ամբողջական հնարքը 21 խաղալով։ Եվ հիշելով, որ հպումը կատարում ենք ճիշտ, թեթև թրիչք ենք կատարում և արագ պտույտ ենք կատարում գնդակի շուրջը։ Եթե դու սկսնակ ֆրիսթայլեր ես, ուրեմն անպայման պետք է կարողանաս կատարել իրար հետևից 5 հատ ՀՏՎ։ Այսքանը սիրելիներս, մի խնդրանք ունեմ, լայքեք վիդեոն, բաժանորդագրվեք Հայաստանում առաջին ֆուտբոլ ֆրիսթայլ ալիքին, որպեսզի հասնենք 3000 հետևորդ։ Խոսք եմ տալիս խաղարկել մինիմում այս գնդակից։ Դե, լավ եղեք ու աշխատեք շատ-շատ։